Եկեք Հայաստանից հարսիկներ տարեք, մեր աղջիկներ ուղակի հրաշք են, ամուսնացեք, տղաները մի քիչ վախենում են խոյի աղջիկներից, վիրուսային հիվանդություններ մեծ տարածում կստանան։ Աստուն տեսնեիք, ինչ կասեիք։ Ես նրան տեսել եմ։ Անցանք առաջ, առաջիկայում Հայաստանում տիրելու եք 1.5 գեղեցիկ ամսյակ։ Մենք մեծարելու ենք հերթական անգամ, հավելյալ անգամ մեր սիրելի կանանց քույրերին, մայրերին։ Տիեզերքը, մասնավորապես մոլորակները, Գրիգորյանը, ինչ են ասում, ինչ է սպասվում, հատկապես կանանց։ Հատկապես կանանց, կարծես տիեզերքը այս անգամ մեզ այսպիսի գեղեցիկ նվեր է մատուցում աշխարհի բոլոր կանանց, քանի որ հիշում եք Յուպիտերի մասին, աստիկ կխոսեն հետո։ Յուպիտերը գտնվում է խոյի կենդանակերպում, մեծ բարեգործն է նա, իսկ հիմա նաև ամսի 2-ի դրությամբ, 2-3-ի դրությամբ Վեներան էլ փոքր բարեգործը նրանք ձեռքի բռնած խոյի կենդանակերպում, այստեղ իրենց շփումն են ապահովում, էսթետիկա, հաջողություններ, խոշոր շահում, այսպես էլ կարող ենք ասել, կրակի և օդի տարերքի ազդեցության տակ ծնվածների համար, կրակ խոյ արյոց և աղեղնավոր, օդը ջրհոս, երկուրյակ, քանի որ Վեներան Յուպիտերը խոյում հակադարձ դաշտում են գտնում կշարքի համար, հա, նրանք հակադարձ, այդ առանցքն է, խոյ կշարք առանցքն է, մի քիչ կշարքների համար անսովոր կլինի, որտեղ իրանց էսթետիկայի գեղեցկության մոլորակը գտնում է խոյի ագրեսիվ, ակտիվ նշանում և հնարավոր է միանգամից սեր առաջին հայացքից լինի, բայց կշարքները դա հեշտ չեն ընդունի, իսկ խոյ կենդանակերպի ազդեցության տակ ծնվածները, աղջիկները, որոնք իրենք ակտիվ են, մի քիչ, դե տղաները մի քիչ վախենում են խոյի աղջիկներից, ես միշտ նշում եմ, որտեղ ուժեղ են կամ այն բարձր որակներն են, Վեներան Յուպիտերը խոյի կենդանակերպում կտա նրանց գեղեցկություն, թող գնան, շպարվեն, գեղեցիկ զանրված ընդունեն, գեղեցկանան, պլաստիկ վիրահատություններ էլ կարող են կատարել, քանի որ մոլորակները այս ամիս նրանք դեռ նահանջող դիրքերում չէ, այ Վեներան ցուլ կենդանակերպ կմտնի փաստորեն ամսի 16-ի, մարտի 16-ի մոտակայքում կարող են կազմակերպել այդ ամենը և հնարավոր է, որ դրական արդյունքներ լինեն։ Ելնելով այս վիրուսի հետ կապված, հարգելի Արտակ, միշտ նշում էի Մերկուրին այդ եղջյուրում, հետո ջրհոսում, որքան հիշում եմ, փետրվարի 14-ից մտավ և այսօր մոտակա, մարտի 2-3-ի մոտակայքում Մերկուրին մուտք է գործելու արդեն ձկներ կենդանակեր։ Եվ այն ժամանակ ես հենց հունվարի կանխատեսում եմ, ասեցի, որ եթե Մերկուրին մտնի ջրհոսի կենդանակեր, ապա այդ վիրուսային հիվանդությունները մեծ տարածում կստանան։ Եվ կարծում եմ շրջապատում դիտարկում եմ, որ այդ օդակաթիլային հիվանդությունները մեծ թափ են ստացել, և քանի որ Մերկուրին ինքը դեռահասներն են, նկատելի է այն, կարծես հիվանդությունը ջահելացել է, հա, ավելի փոքր տարիքային այդ դեռահասներ, չափահասների, դպրոցական տարիքի այդ երեխաների մոտ բռնկումները բավականին մեծ են և արդյունքը սա է, ամսի 2-ից Մերկուրին կմտնի ձկների կենդանակերպ, արդեն մտնում է երազանքների, ֆանտազիաների այդ կենդանակերպ, իսկ ինչով է այն առանձնահատուկ, քանի որ ձկները դրանք ստեղծագործող մարդիկ են, երաժիշտների, նկարիչների համար ուղղակի հրաշալի ժամանակահատված է, մեդիտացիայի համար, հեքիաթագիրների համար, Մերկուրին ձկների կենդանակերպում, աղոթելու համար, աֆիրմացիաներ կան, գեղեցիկ ձևակերպես միտքդ և ուղարկես տիեզերք։ Այո, այդպիսի շատ հետաքրքիր օր է ու դիրքավորում է և մի քիչ միտքը կարծես ցրված է, դե ձկների կենդանակերպը ձուկը չի սիրում, կույսի կենդանակերպը հավաքված է, նա ավելի անալիտիկ մտածողություն է, ձկների կենդանակերպը դա իրացիոնալ մտածողություն է և մարդիկ ցրված կլինեն, ավելավաս լավ է ստեղծագործ աշխատանքով զբաղվեն, մինչ Մերկուրին կփոխի իր կենդանակերպը և ավելի հեշտ կլինի։ Դա մոտավորապես 19-ին մարտի Մերկուրին խոյի կենդանակերպ կմտնի, այնտեղ արդեն ակտիվ կլինեն, այդ ժամանակ ծնված երեխաները հռետորներ կլինեն, հրամաններ կարող են արձակել, Մերկուրին արդեն մեր միտքը արդեն մեզնից առաջ կարող ենք ներ, քան որ խոյը ակտիվ նշան է և
նոր նախաձեռնությունների համար, մտավոր գործունեության համար, այսինքն հաշվարկներ, մաթեմատիկական, այդ ամենի համար մարտի փաստորեն 19-ից հետո, իսկ մինչ այդ հանգիստ, ովքեր սիրում են երազել, ստեղծագործել, նկարել, կարող են այդ ամենը։ Հիմա մեր կանայք սենց անակնկալներով կամ սպասումներով լցվեն, որ պիտի տղամարդիկ իրենց անպայման մեծարեն, հարգեն, նվերներ տան։ Ոչ թե լցվեն, այլ պետք է այդպես լինի։ Եթե հավելելու բան ունեք, խնդրեմ, եթե ոչ, մենք հաղորդման կոնցեպտի մեջ ունենք, որ վերջաբանում մի քանի բլից արձ, թերևս դրանով էլ ավարտենք Այգելի Դիանը։ Եվ հիմնական հարցերին, այն ինչ որ գիտեմ, ճիշտ է, միշտ համակարգիչն եմ օգտագործում, բայց վերջերս բավականին խորն եմ կատարում ուսումնասիրություններ, դրա համար արդեն երևի ամփոփենք։ Հիմա մեզ հետաքրքիրը հոգեբան խորհրդատու աստղաբան Գայանե Սարգսյան անձը և իր դիտարկումները կոնկրետ հարցերի շուրջ։ Քաղաքական չեն, մի անհանգստացեք։ Եվ այսպես, ինչպիսի Հայաստան եք տեսնում 10 տարի անց։ Այդ ամենի հիմքը, որպես աստղաբան պետք է նշեմ, պետք է դրվի 2023 թվականից, մայիսի 16-ից, երբ Յուպիտերը մտնի ցուլի կենդանակերպ, մենք բարգավաճելու մեծ հնարավորություն ենք, իսկ հիմա թող գնեն զենքեր Յուպիտերը խոյում, այդ այն տեսնում, երբ որ այդ ամենը անեն, մենք 10 տարի հետո հնարավորություններ կունենանք։ Հիմա պետք է զենքեր գնանք։ Այո, ոչ մայիսի 16-ը, մայիսի 16-ից Յուպիտերը ցուլի կենդանակերպում են գտնվելու, այնտեղ արդեն նյութական բարեկեցություն, բանկային համակարգն է, սոցիալական բավականին հարմար բարենպաստ ծրագրեր կարող են լինել, թոշակառուների հետ կապված, այնտեղ ձկները, քանի որ այն մարդիկ են, որոնք զգում են խնամքի կարիք, երեխաների հետ կապված, եւ Սատուրնը ձկների կենդանակերպում, նրանք ովքեր ունեն խնամքի կենտրոններում իրենց երեխաներին, գնացեք եւ ձեր երեխաներին հետ բերեք, սիրելի հայրենակիցներ։ Իսկ եթե ձեր ծնողներն են գտնվում այնտեղ, մոտակա 2 տարի նրանք կլինեն ձեր ուշադրության կենտրոնում։ Այս պահին ուղղակի Մերկուրին իր գործն արեց, այո, հենց այդպես էլ պետք է լինի։ Հարգելի Գայանե, Հայաստանի ղեկավարը դուք եք, խնդրեմ առաջին 3 որոշումները, որ կընդունեիք։ Ցավոք հարցերը բլից են, թե չէ կմտածեի, որ ավելի լավ որոշումներ կայացնեի, միշտ ասում եմ, շենացնում ենք բանակը, այնպես ենք անում, որ Յուպիտերը ցուլի կենդանակերպ մտնի մոտակա 1 տարվա մեջ, շատ գումարներ ենք վերում մեր երկիր, որպեսզի շենացնենք մեր երկիրը և մեր հայրենակիցներին, արդ երկրում, ովքեր որ ապրում են, եկեք մեր երկիր, գնեք բնակարաններ, շենացրեք մեր երկիրը, ամուսնացեք, մեր աղջիկները ուղղակի հրաշք են, ես ձեզ ասեմ, դուք չգիտեք, որ շատ գեղեցիկ և խելացի աղջիկներ կան, որոնք ուղղակի բուհերում դեռ սովորում են, եկեք Հայաստանից հարսիկներ տարեք, այդ ամենը դա կուզեմ, և կուզեմ, որ շատ երեխաներ ծնվեն և մեր հայազգը լինի, երջանիկ չտեսնենք այլևս մահեր։ Հաջորդը, Աստծուն տեսնեիք, ինչ կասեիք։ Ես նրան տեսել եմ, ինքը ինձ կյանք է պարգևել։ Ինչից եք ամենից շատ վախենում։ Պատերազմներից եմ շատ վախենում, կորցներից եմ շատ վախենում։ Երևի նորմալ մեր երկրում ապրող յուրաքանչյուր մարդից դրանից էլ վախենում է։ Շնորհակալություն։ Բարեկամներ, դուք Life Armenia YouTube կանալիքում եք, մեր հյուրն այսօր աստղաբան, հոգեբան, խորհրդատու Գայանե Սարգսյանը։